Այսօրվա խորհուրդը շատ մեծ է, սա պատգամ է մեր ողջ հայ ժողովրդին, որպեսի հասկանան, որ պետականությունը կորցնելու դեպքում իրենց ինչ է սպասում, այ մեր թիկունքի հուշարձանը ցույց է տալիս, թե ինչ է սպասում մեզ, եթե մենք կորցնենք մեր պետականությունը։ Եվ ես համայն հայությանը կոչ եմ անում միավորվել Արևմտյան Հայաստանի կառավարության շուրջ և վերականգնել Նուբար Փաշայի կողմից պատգամված մեր պետականությունը ամբողջականությամբ։ Եվ ամենավերջում դրա հիմքի վրա էլ վերականգնել մեր մեծ հայկական բարձրավանդակի վրա ամբողջական մեծ հայկ պետությունը։ Ես ա իմ ամբողջ պատգամը հայ ժողովրդին, լինենք ուժեղ, այլևս չլացենք, այլ լացացնենք։ Այս ա իմ պատգամը իմ հայ ժողովրդին։